Տիկին Ջուլհակյան իրավիճակը հակարի կամրջի, հա, հատվածում առավոտից թեժացած է, նախ ունեք արդյոք տեղեկություններ, թե ինչ է կատարվում, նախ ադրբեջանցիները վիրավորի մասին խոսեցին, հետո սահմանապահ ծառայությունը, այսինքն ԱԱՑ-ն խոսեց, որ սահմանապահները առաջ խաղացման փորձ են կանխել, հիմա վիրավորի մասին է խոսքում հայկական կողմից, հա, ինչ է կատարվում, այնտեղ առաջ խաղացման փորձ է ադրբեջանը անդրադառնում, որը կանխում է։ Իմ տեղեկությունները ճիշտ այնքան են, որքանով որ այս պայն հրապարակված է, թե մամուլում և թե ազգային անվտանգության ծառայության կողմից, հավելա տեղեկատվություն ես այս պայն ցավոք չունեմ, բայց տպավորություն այն այնպիսին է, որ ադրբեջանցիները փորձում են, եթե ոչ դիրքային, կամ առնվազն ինչ-որ առաջ խաղացում ունենալ, կամ որքանով որ հասկացել են, փորձում են շատ դրոշ տեղադրել, բայց դա էլ նաև պետք է ունենա իր տրամաբանական բացատրությունը, որովհետև այնպես չի, որ պարզապես դրոշ դնելու, այսինքն ինչ-որ առաջ խաղացում ենթադրում են, որ փորձում են ունենալ, և վերջին տեղեկությունս այն էր, որ հայկական կողմը կարողացել է կանխել և ըստ էության հետ մղել, տեսնենք ինչպես իրադարձությունները կզարգանան։ Համենայն դեպս պետք է նշեմ, որ կատելի է, որ Ադրբեջանը փորձում է իրավիճակը էսկալացնել, մնացածը կտեսնենք արդեն։ Ինչի համար է անում Ադրբեջանը, սկզբից սոդքներ, օրեր շարունակ նաև այսպես փոխադարձ մեղադրանքներ էին հայկական և ադրբեջանական կողմը, հա, հրադադարի հաղթման փոխանակում, հետո երազխը հիմա արդեն հակալի կամրջի այդ սահմանային, հա, անցակետի այդ տարածքին, ինչ է ուզում Ադրբեջանը։ Ես բնականաբար միայն իմ տպավորությունները կարող եմ ներկայացնել այս առումով, դուք ճիշտ եք, որ վերջին օրերին նկատելի են Ադրբեջանի կողմից նախ տեղեկատվական սադրանքները և ապա արդեն կոնկրետ գործողությունների դիմելը, և ակնհայտ է, որ Ադրբեջանը նախ տեղեկատվական ֆոն ապահովելով, այսինքն իբր միջազգային հանրությանը ներկայացնելով, որ թե Հայաստանի կողմից և թե նաև Լեռնային Ղարաբաղում իբր իրենց զինված ուժերի նկատմամբ հարձակումներ կամ որոշակի սադրանքներ են իրականացվում, և դրանցի պատասխան է միայն նա փորձում գործողությունները իրականացնել, սա նոր բան չէ, և Ադրբեջանի սովորական ձեռագիրն է, հաճախ ենք մենք ականատես եղել այն հանգամանքին, որ Ադրբեջանը փորձելով որոշակի առաջ խաղացում ունենալ կամ բանակցություններից առաջ որոշակի դիրքավորում ապահովել նախաբանակցային, այսպես ասած դիրքավորում ապահովել իրենց համար, նախ տեղեկատվական այդպիսի ֆոն են փորձում ապահովել, և ապա նաև փորձում են սադրանք իրականացնել, ես կարծում եմ, որ այս դեպքն էլ բացառություն չէ, և այդ շարքից է, կարծում եմ, որ սա նաև կապված է նրա հետ, որ հունիսի 12-ին սպասելիք մեր բանակցությունները, և ակնկալվում էր, որ պետք է արտաքին գործերի նախարարները հանդիպում ունենան Վաշինգտոնում, և բանակցությունների նոր երկրորդ արդեն փուլը Վաշինգտոնյան լինի, իսկ առաջին փուլից ըստ էության կարելի էր ասել, որ որոշակի զարգացումներ ունեին, և մեզ համար առնվազն դրական զարգացումներ ունենք, ինձ մոտ հենց այն, որ Ադրբեջանը հրաժարվեց, կասկածելի այն ժամանակ դեռ թված, և ենթադրում եմ, գուցե այս վերջին օրերի ակտիվացումներն էլ պայմանավորված են հենց բանակցությունները իրենց կողմից չեղարկման, բայց դա իմ դիրքորոշումն է, պետք է տեսնենք ինչպես են զարգանում իրադարձությունները։ Այսինքն հնարավոր է առաջկայում այդ հետաձգված բանակցությունների տեղի ունենալուց առաջ ես կարծում եմ, իրականում չի կարող այս սադրանքը և առհասարակ որևէ սադրանք լինել պարզապես ուղղակի աննպատակ որևէ բան, պարզ է, որ յուրաքանչյուր սադրանք ունի իր նպատակը, և տրամաբանական է, որ այդ նպատակը կարող է լինել, այո, որոշակի առաջ կլինի դա ֆիզիկական առաջ խաղացում, կլինի նա բանակցային սեղանին որոշակի առավելության ձեռք բերում քաղաքական իմաստով, այսինքն տրամաբանական է, որ գուցե պատճառ այս սադրանքների դա է, ուզում եմ հատուկ շեշտել նաև այն հանգամանքը, որ նաև որոշակի սադրիչ գործողություններ են իրականացվել երասխի սահմանին, որտեղ որ մենք գիտենք
vor american cum caruțume gorțaran vor acan haite vor naievune nalue bavacan în care vor învătanga în neșana cuțun haiastani hamar parze vor și el ca o tare crea nerdrum e masna vor apes american nerdrum ai pisi pe tuțan nerdrum și pisine america ai mea țel nahangnere sahmanin parze vor da lineluie hence concret învătanga în neșana cuțan Կառույց բացի իր բում բովանդակային նշանակությունը, թե ինչով է այդ գործարանը զբաղվելու, բայց բացի դրանից նաև այն հենց բուն անվտանգային նշանակությունի, որովհետև պարզ է, որ ադրբեջանական կողմի համար բարդ է լինելու կրակել ադրբեջանական գործարանի վրա եւ ակնհայտ ներողություն ամերիկյան գործարանի վրա եւ պարզ է, որ իրենք փորձում են, իրենք կրակում են դեռևս այս պահին կառուցման ընթացքում գտնվող, այսինքն դեռևս վիրտուալ գործանի վրա, բայց երբ արդեն լինի գործանը, պարզը վա շատ ավելի բարդ է լինելու և իրենք հիմա իրենց գործողությունով պարզապես դա փորձում են կանխել, այս առումով կարևորում եմ ամերիկյան կողմի հայտարարությունը երեք արված և նաև կարծում եմ, որ դրա նախորդել են նաև որոշակի խոսակցություն ադրբեջանական կողմի հետ, բայց տեսնում ենք, որ մեր խիստ ապակառուցողական հարևանը դեռ չի սթրվում իր տեղը. Իսկ տեղեկություններ կան Վաշինգտոնյան այդ հետաձգված հանդիպման հնարավոր ժամկետը։ Ես չունեմ տեղեկություն, բայց չեմ բացառում, որ դրանք լինեն ոչ հեռու ապագայում։ Տիկին Ջուլիական, դուք խոսում եք այսպես ճնշումներով բանակցային սեղանի շուրջ որոշակի առավելությունների հասնելու հա ցանկությունից Ադրբեջանի։ Ինչ է հիմա ուզում Ադրբեջանը։ Հա սկզբից հայտարարում էին պահանջներ էին ներկայացնում նույն այսպես բառացի հայտարարության տեսքով Ղարաբաղը Ադրբեջանի մաս ճանաչելու վերաբերյալ, հա։ Հայկական կողմը հայտարարում է, որ Սոչի եւ Պրահայի հայտարարություններով այդ տարածքային ամբողջականությունը բայց նաև վարչապետը բառացի դա ասաց, այդ մասով կարծես թե հարց փակվեց։ Հիմա Ալիևը խոսում է արդեն փաստաթղթավորված պահանջների մասին, նույն Ղարաբաղը Ադրբեջանի մաս ճանաչելու։ Սա է նորից Զանգեզուրի միջանցքի մասին է խոսվում, հա, ի՞նչ է հիմա ուզում Ադրբեջանը։ Ես չկարող ասել կոնկրետ ինչ նպատակներ է այս պահին հետապնդում, որովհետև դրա մասին իրենց խոսքից մենք պետք է իմանանք, թե իրենց նպատակը որն է կոնկրետ այս գործողություններին, ինչ նպատակ են հետապնդում սրանով։ Համենայն դեպս իմ տպավորությունը այն է, որ Ադրբեջանը զգում է, որ իր նկատմամբ միջազգային ճնշումը մասնավորապես արևմուտքի կողմից ավելացել է եւ իրենք պարզապես միջև արևմտյան միջնորդությամբ բանակցությունների գնալը փորձում են տեղում իրավիճակը փոխել, որ արդեն բանակցությունների ընթացքում որոշակի արձանագրված իրավիճակ իրենք կարողանան ունենալ, բայց ինչ վերաբերում է կոնկրետ Լեռնային Ղարաբաղի հարցին, ապա այո, դուք ճիշտ եք, այդ 86.6 հազար քառակուսի կիլոմետրը ճանաչվել է, բայց միաժամանակ արվել է արձանագրում առայն, որ պարտադիր է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության երաշխիքների շուրջ պայմանավորվածությունների ստեղծում եւ հստակ միջազգային մեխանիզմների ստեղծումը, եւ սա բնականաբար Ալիևին բնավ դուր չի գալիս եւ նա փորձում է նաեւ այս առումով որոշակի իրավիճակ փոխել, բայց այս առումով ես պետք է ասեմ, որ նաեւ մեր միջազգային գործընկերների մոտ կա հստակ ընկալում, որ դա պարտադիր է, բայց պարզ է նաեւ, որ Ադրբեջանը փորձելու է դիմադրել եւ նաեւ նման գործողություններով է փորձելու դիմադրել։ Հիմա տեսնենք, որ արևմտյան ճնշումներ կան Ադրբեջանի վրա, ինչ է ես իմ ենթադրություն եմ ասում, տպավորություն եւ իմ շփումները իմ գործընկերների հետ արևմուտքում, թե Եվրամիայում և թե նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Զուտ այսպես հայտարարությունների տեսքով նկատի ունեմ։ Հայտարարությունները այնինչ ես տեսնում եմ հրապարակային դրանք կան, բայց պարզ է, որ նաև կուլիսների ետևում կան ավելի լուրջ խոսակցություններ Ադրբեջանի հետ տեղի ունեցող։ Ես չեմ կարող ասել, համենայն դեպս մենք տեսնում ենք, որ Ադրբեջանին դեռևս այդ հայտարարությունները հետ չեն պահում սազիչ գործողությունների դիմել։
գրելուց եւ այստեղ է որ մեր միջազգային գործընկերները նաեւ պետք է իրենց խոսքը ասեն եւ մենք պետք է հասկանանք թե արդյոք ավելի գործուն մեխանիզմներ իրենք պատրաստում են ներդնել միջազգային խուլիգանությամբ զբաղվող մեր հարևանին իր տեղը ցույց տալու համար բայց ամեն դեպքում այս առումով այդ թվում եւ պատժամիջոցներից կլինեն դրանք անհատական պատժամիջոցներ, թե կլինեն հենց պետության դեմողված պատժամիջոցներ, այդ արդեն հասկանալի է նաև մեր միջազգային գործընկերները, նաև իրենց պետական շահերի համատեքստում են իհարկե որոշելու, համենայն դեպս նաև մենք մեր բոլոր խոսակցություններում նաև խոսում ենք այն մասին, որ թույլ տալ է, որ որևէ պետություն այս պահին պարտադիր չէ, որ դա լինի Ադրբեջան, բայց առհասարակ երկրում որևէ պետություն այսպես առանց միջազգային հանրության նկատողությունների կամ խիստ ուշադրության զբաղվի այսպեսի խուլիգանական գործողություններով եւ դա մնա իր համար անհետևանք, դա միայն Հայաստանի խնդիրը չի կարող լինել, դա ամբողջ աշխարհի խնդիրն է, որովհետեւ այսօր այս մի պետությունը այդպես կվարվի մեր նկատմամբ, վաղը մենք կարող ենք ունենալ մեկ այլ նման դեպք, որովհետև նախադեպը արդեն նրանք կունենան, եւ մեր միջազգային գործընկերները համենայն դեպս բոլոր այն մարտիկում հետ ես այս թեմայով զրուցել եմ, իհարկե կիսում են իմ դիրքորոշում, բայց մենք պետք է տեսնենք, թե այդ դիրքորոշումը կիսելուց բացի ինչ կոնկրետ գործողություններ նրանք կկարողանան եւ կուզենան կյանքի կոչել։ Ես միջազգային հանրությունից։ Այո, իհարկե ակնկալում եմ գործնական քայլեր միջազգային հանրությունից, որովհետև կարծում եմ հայկական կողմը այս ամբողջ ընթացքում բավականաչափ կառուցողական է եղել է նույնիսկ ավելի կառուցողական, քան հնարավոր էր լինել ողջ բանակցությունների ընթացքում, եւ ես կարծում եմ ապա կառուցողական կողմը վերջի վերջո պետք է ստանա այն հստակ ազդակները, որ բավ է զբաղվել ապակառուցողական գործողություններով եւ պետք է վերադառնալ կառուցողականության հուն եւ իսկապես ռեալ ջանքեր գործադրել մեր տարածաշրջանում կայունության եւ խաղաղության հաստատման ուղղությամբ։ Իսկ բացի ակնկալիքներից կան ազդակներ միջազգային գործընկերներից, որ օրինակ կլինեն գործնական Պատժամիջոցների հետ կապված անձամբ ես իմ շփումներում ռեալ ազդակ, որպես այդպեսին չեմ տեսել, իմ շփումների մասին եմ խոսում, չգիտեմ ավելի լայն շրջանակների կամ գործադիր մակարդակում ունեցած շփումների ժամանակ այդ ազդակները ինչպիսին են, բայց կոնկրետ պատժամիջոցների մասով, բայց ազդակները, որ միջազգային հանրությունը երկար չի հանդուրժելու այս գործողությունները, իմ կարծիքով կան, եւ նաեւ այս Ադրբեջանի կողմից այս գործողությունները նաև կարծում եմ դրա հետևանք են, որ իրենք հասկանում են, որ միջազգային հանրությունը ժամանակի ընթացքում սկսելու է իրենց ապակառուցողական գործողություններին ավելի հասարակական արձագանք տալ եւ իրենք այս առումով շտապում են։ Համենայն դեպս դա իմ տպավորությունը չեմ ուզում շատ լավատեսի տպավորություն թողնել, բայց իմ տպավորությունը առհասարակ իմ միջազգային հանդիպումներից եւ միջազգային, այսպես ասած, աշխարհակաղակական կոնյունկտուրային հետևելուց իմ տպավորությունները այն են, որ երկար չի հանդուրժվելու այս ամենը, եւ գուցե դա է նաեւ պատճառը, որ Ադրբեջանը շտապում է իր գործողությունները։ Տիկին Ջուլհակյան, այսօր Ադրբեջանի նախագահը կրկին խոսել է տարածքային ամբողջականության հետ կապված իր երկրի եւ ասել է, որ հաստորեն հայկական կողմը պետք է նաեւ հաստատված ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ստերության նկատմամբ խաղաղության Ադրբեջանի նախագահը նախ եւ առաջ, ես չգիտեմ, ես նախ չեմ կարծում, որ ես պետք է մեկնաբանեմ, թե հայկական կողմի մասին է խոսքը, հայկական կողմը առանց անվտանգության եւ իրավունքների երաշխիքների
պատրաստ է որևէ փաստաթուղթ ստորագրել, եթե այդ հայկական կողմը հստակ նշել է, որ ճանաչելով հանդերձ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, նաև անչափ կարևոր է, որ Լեռնային Ղարաբաղում ապրող մարդկանց իրավունքները եւ անվտանգությունը հստակ կերպով հասցեագրվեն եւ կոնկրետ մեխանիզմներ ներդրվեն այդ արմուրիվ, այդ մեխանիզմները պետք է քննարկվեն հենց Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ներկայացուցիչների կողմից, այսինքն նրանք միասին պետք է քննարկեն միջազգային իհարկե վերահսկողության եւ մեխանիզմի ներքո, թե ինչպես են պատկերացնում համակեցությունը միմյանց հետ ապրելը։ Նրանք իրենք միասին պետք է քննարկեն։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի նախագահի հայտարարություններին Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ կապված, ես նախ եւ առաջ պետք է նշեմ, որ Ադրբեջանը շարունակում է խախտած պայել Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ նոր պահանջներ ներկայացնելուց առաջ նախ եւ առաջ պետք է այդ խախտման փաստը վերացվի, այսինքն Ադրբեջանը Հայաստանի օկուպացիայի տարածքներից նախ պետք է դուրս գա եւ մենք բնականաբար նրանց տարածքային ամբողջականությունը շարունակում ենք ճանաչել։ Բանակցային սեղանի շուրջ այդպեսի պայման դրվում է։ Բնականաբար, երբ խոսվում է, որ երկու պետությունները ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, պարզ է, որ նաեւ խոսվում է այն մասին, որ այդ տարածքային ամբողջականությունը խախտված է։ Եվ պայման որպես այդպեսին փաստաթուղթ ստորագրելուց առաջ ես չեմ մասնակցում բանակցություններին, բայց պարզ է, որ այդ հարցը գտնվում է քննարկվող թեմաների առաջնահերթությունների ցանկում, բնական է, որ դա այդպես է, բայց եթե դուք ինձ հարցնեք կոնկրետ ինչ ձևակերպման բանակցություններ են գնում, ես չեմ կարողանա պատասխանել, որովհետև ես չեմ մասնակցում բանակցությունների։